Davit Şahnazaranı Derviş Çi Pahancı Maksayın Miyutyanı Miyanalu Araçamartik Ser Sarksani Hrajarakanı. Arrajın Hrajarakanı Pahancı Dönelü Vağajam E, Vurde Potensiyal Bolur Havakor Havaknortnere, Batsarrapes Voşte Prorusakan Enz Rusakan Khagakakan Utsyan Jatakovnerne. Փոխարեն ըստ նրա մաքսային միության անդամակցելը ներքաղաքական դասավորությունների պատճառ կդառնա, կառավարությունը կդառնա կոալիցիոն եւ նույնիսկ հայտնի է թե ովքեր կլինեն կոալիցիայի մաս։ Պարլամենտականում շատ ուրիշ ուժեր կան, որոնք ըստ էության ողջունում են եւ կողմ են այս ամենի ինչին եւ որոնց համար անկախությունը պետականությունը բացարձակ արժեք չի։ Պարոն Շահնազարյանը վստահեցնում է մաքսային միության անդամակցելն անկախ Հայաստանի վերջն է, ինչի դիմաց Հայաստանի եւ Ղարաբաղի անվտանգության։ Անվտանգությունը ստեղ պետք է չակերտների մեջ վերցնել անպայման։ Քաղաքական գործիչը նկատում է, որ այդ միության մեջ ոչ մեկին չի հետաքրքրի Հայաստանի ձայնը, ամեն ինչ կորոշի Մոսկվան։ Դա չի կարող ազդեցություն չունենալ հենց հայ-թուրքական հարաբերությունների վրա, որտեղ նույնպես որոշողի դերը Պարոն Շահնազարյանը Ռուսաստանից լավ բան չի սպասում, այդ երկիրը հայ քաղաքական գործի համար քաղաքակրթական արժեք չէ, այդ ինչով է գայթակղել Հայաստանին։ Առաջինը Ադրբեջանի կողմից նոր պատերազմի սանձազերծման սպառնալիքն է, որը վստահ եմ, որ կիրառվել է Մոսկվայի կողմից։ Երկրորդ, խոստանալով, ավելի քիչ սպառնալով Հայաստանում սրել ներքին իրավիճակը։ Իդեպ ազգային անվտանգության պետական վարչության պետի նախկին պաշտոնակատարը հրաժարվեց մեկնաբանել նույն ծառայության գործող ղեկավար Գորիկ Հակոբյանի այսօր քաղաքացուն ոչխար անվանելու փաստը։ Ինքն այդ մասին լրագրողից էր լսում։